Բելգիայի ներկայացուցիչների պալատը միաձայն ընդունեց բանաձև։ Խորհրդարանը դաշնային կառավարությանը կոչ է անում համապատասխան միջոցներ ձեռնարկել աջակցելու Ադրբեջանում մնացած բոլոր հայ գերիների անհապաղ և անվերապահ ազատ արձակմանը և անվտանգ վերադարձի ապահովմանը, որպես 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության և միջազգային կոնվենցիաների համապատասխան դրույթների լիարժեք կատարում։ Ներկայացուցիչների պալատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ բանաձևի հեղինակներից Էլսվան Հուֆի խոսքով կարևոր է, որ բանաձևը հաստատվեց միաձայն աջակցությամբ, ինչը խոսում է հարցի հրատապության և կարևորության մասին։ Ռազմագերիներին ազատ արձակելը ոչ միայն հրադադարի մասին հայտարարությունը կնքած երեք կողմերի միջև պայմանավորվածություն է, այլ նաև Ժնևի կոնվենցիայի կարևոր դրույթ։ Human Rights Watch-ի զեկույցը մեզ խոր ցավ է պատճառել։ Հստակ պահանջում ենք, որ Կարմիր խաչը կարողանա այցելել կալանավորվածներին։ Ամբողջ միջազգային հանրությունը միաբերյան պահանջում է, որ Ադրբեջանը ազատ արձակի հայ գերիներին։ Ժամանակն է, որ ականջալուր լինեն։ Բանաձևը խստորեն դատապարտում է Ադրբեջանի կողմից հայ գերիների նկատմամբ վերաբերմունքը և պահանջում ադրբեջանական իշխանություններից, որ քննության առնեն այդ բոլոր դեպքերը և պատասխանատվության ենթարկեն մեղավորներին։ Այս և նմանատիպ բանաձևերը կենսական նշանակություն ունեն այնքան ժամանակ, քանի դեռ ադրբեջանական կողմից շոշափելի քայլեր և դրանց արդյունքներ չկան։ Նրանք պահում են ոչ միայն ռազմագերիներին, այլև քաղաքացիական անձանց և ահաբեկիչ կոչելով այդ կերպ փորձում խուսանավել միջազգային նորմերից և պատասխանատվությունից։ Պետք է շարունակենք ճնշում բանեցնել ադրբեջանական իշխանությունների վրա, կիրառելով Ժնևի կոնվենցիան և միջազգային նորմերը։ Բանաձևով միաձայն մեր հստակ պահանջն ենք ներկայացնում Բելգիայի կառավարությանը, որ նրանք էլ համապատասխան այլ գործընկերների, օրինակ Եվրոպական խորհրդի հարթակում, բարձրաձայնեն հարցի կարևորության մասին։ Միշել Դմաղն ասում է, այս բանաձևում անմիջական մասնակցություն և աջակցություն է ունեցել, քանի որ անհանդուրժելի է համարում, որ ադրբեջանական ուժերը խախտելով Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը 3.5 կիլոմետր առաջ են եկել։ Բանաձևում Բելգիայի կառավարությանը հստակ կոչ է արվում հետևյալ կետերը դարձնել Ադրբեջանի հետ երկխոսության օրակարգային հարցեր։ Պահանջել Ադրբեջանի կառավարությունից դուրս բերել զորքերը Հայաստանի տարածքից, պահպանել հրադադարի ռեժիմը և հարգել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, հաստատապես պնդել, որպեսզի Եվրոպական միությունը և անդամ պետությունները նույնպես նպաստեն վերնշված դրույթների և միջոցառումների լիարժեք իրագործմանը։ Հաշվի առնելով, որ Ադրբեջանի սանձազերծած վերջին ռազմական ագրեսիայի ծանր և տագնապալի հումանիտար հետևանքների վերացումը դեռևս պահանջում է միջազգային կառույցների ներգրավումը և հրատապ աջակցությունը, բելգիացի падգամավորները շարունակում են հարցի մասին բարձրաձայնել ամեն առիթով։ Մինչև այս բանաձևի ընդունումը օրեր առաջ падգամավոր Անդրե Ֆլոն ելույթի ժամանակ Բելգիայի վարչապետ Ալեքսանդր Դե Կրուին հիշեցրել էր հարցի կարևորությունը մարդասիրական տեսանկյունից և հարցադրում արել, արդյոք Բելգիան պատրաստվում է Եվրոպական խորհրդի հաջորդ նիստի օրակարգային հարց առաջարկների շարքում ընդգրկել նաև օրհասական այս խնդիրը։ Այսպիսով Բելգիայի ներկայացուցիչների պալատը 139 կողմ ձայներով հաստատած բանաձևով եւս մեկ անգամ հստակ կոչ արեց կառավարությանը հայ ռազմագերիների հարցը դարձնել առաջնային։ Լիլիթ Գասպարյան, Դավիթ Գուտիերես Գարսիա, Լուրեր, Բրյուսել։